Բարևձեզ, կրկին ընտրադառնում եմ Հովհաննես Թումանյանի ստեղծագործություններին, որովհետև դրանք ինձ շատ են դուր գալիս։ Այժմ ես ձեզ կներկայացնեմ Հովհաննես Թումանյանի աղվես ստեղծագործությունը։ Աղվես նկավ բարձր սարից, հարցմունք առավ լիքը թարից, մեծ խորոզ է հարկավոր ինձ, քաղցած աղվես նագին ծաղիկ։ Աղվես հակել քուրքը դեղին, պտուտ կուգա շուրջը գեղին, ջուր կտրվել ստատուս լեղին, դեղին աղվես նագին ծաղիկ։ Աղվես նասավ բարավ տատին, մտիկ չեմ տա ձեռիդ փետին, կարոտել եմ թմբլիկ ճտին, անվախ աղվես նագին ծաղիկ։ Աղվես նեկել նստել դեզին, երկարագին ծրել վզին, աչք է ձգել մեր խորոզին, ենգող աղվես նագին ծաղիկ։ Մին էլ կանչեց, տատս բարավ, աման, հասեք, տարավ, կերավ, գլխիս ես ինչ փորձանք բերավ, անտեր աղվես նագին ծաղիկ։ Այ իմ խորոս, կարմիր խորոս, մանկ ու գայր գորոս, գորոս, փետուրը տարավ ողջ տարուփոս, ենչ առ աղվես նագին ծաղիկ։ Աղվես, աղվես, փոքրիկ գազան, ոտերդ կարճ ու խիստ վազան, շներ նամայն քեզ չհասան, ճարպիկ աղվես, սաբգին ծաղիկ։